Հիմա ինձ ուզում են որևէ մեկը, բարձր դատարան, հարգանքով, բայց նաև դուք։ Դուք ուզում եք ասեք, որ այս ամեն մի քվեն, մենք այսօր բարձր դատարանի առջև ունենք 153 քվեի ազդեցության հարցը։ Դուք ուզում եք ասեք, որ այդ խոսքը ազդեցություն չի ունեցել, կամ երբ ես, ինչպես ասել եմ, հետևողական լինելու եմ։ Ես այդ բառերը չեմ կրկնելու, բայց մենք լսեցինք, ինչպես քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչը հիշատակեց է ում ա ուղղված այդ բառերը։ Այդ բառերը ուղղված են եղել թվով 3 քաղաքական ուժերի ղեկավարներին, ովքեր մասնակցում են այս ընտրություններին։ Հիմա, պարոն Վաղարշյան, եթե առաջնորդի վերաբերյալ տենց արտահայտություն ա հնչում, ամենամեծ լծակներով եւ լիազորություններով, պետաիշխանական գործառույթներով անձի կողմից շտաբի ներկայացուցիչները, թիմի անդամները, կուսակցականները պետքա դրանից դրական էմոցիա ստանան, թե բացասական։ Դրանից ավելի շատ վախի էմոցիա պետքա ստանան, թե օրինակ խանդավառ մի դրական երևույթի էմոցիա։ Ի դեպ, կրկին 50,000-ից մինչև 100,000 քվեն ամբողջ պատկերը փոխող է։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, եթե նույնիսկ ձեր շտաբի աշխատողներն ու թիմակիցներն են այդ խոսքերից ազդվել, ես արդեն իսկապես բնութագիր այս ժողովրդի շատ վատ է, ոնց որ թե։